Երթևեկության անվտանգությունն ապահովելու նպատակով հոկտեմբերի 10-ին ժամը 22-ից արգելվելու է տրանսպորտային միջոցների կայանումը Հանրապետության ու Շահումյանի հրապարակներում, Վազգեն Սարգսյան փողոցում, Աբովյան փողոցում, Աբովյան-Թումանյան խաչմերուկում, Նալբանդյան փողոցում, Սախարովի հրապարակից դեպի Հանրապետության հրապարակ, Տիգրան Մեծի պողոտայում, Տիգրան Մեծից դեպի Հանրապետության հրապարակ, Ամիրյան փողոցում, Ամիրյան Մաշտոց պողոտա Հանրապետության հրապարակ հատվածում. Հոկտեմբերի 11-ին ժամը 8:30-ից մինչև 10:30 արգելվելու է երթևեկություն Նաճարյան փողոցից դեպի կենտրոն, Միասնիկյան փողոտա Հերացի, Կորյունի փողոցներով, Ազատության փողոտայով Ազատության փողոտա Բաբայան խաչմերուկից, Սարալանջի, Տերյան, Կորյունի փողոցներում. Ամբողջությամբ երթևեկության համար փակ են լինելու Մաշտոցի պողոտան, Աթենքի փողոցը, Ծիծեռնակաբերդի խճուղին։ Հոկտեմբերի 11-ին ժամը 5-ից մինչև միջոցառմանավարտն արգելվելու է երթևեկությունը Վազգեն Սարգսյան փողոցում, իսկ ժամը 8:30-ից փակ է լինելու Աբովյան փողոցը, Աբովյան-Թումանյան խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Ամիրյան փողոցը, Ամիրյան-Մաշտոց խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Իտալիայի, Բեյրութի և Զաքյան փողոցները, Խորենացի փողոցը Ագաթան Գեղոսի խաչմերուկից, Տիգրան Մեծի պողոտան Տիգրան Մեծ Խանջյան խաչմերուկից դեպի Հանրապետության հրապարակ, Հանրապետության փողոցը Հանրապետություն Վարդանանց խաչմերուկից դեպի Տիգրան Մեծ պողոտա, Նալբանդյան փողոցը Սախարովի հրապարակից Հանրապետության հրապարակ հատվածում, Արամի փողոցը Արամի Խանջյան խաչմերուկից։ Փաստացի հոկտեմբերի 11-ին առավոտյան 8:30-ից երթևեկության համար փակ է լինելու Երևանի կենտրոնը, խորհուրդ է տրվում օգտվել մետրոպոլիտենից։ Անդրադառնալով հոկտեմբերի 11-ին Հանրապետության հրապարակում տեղի ունենալի գալա համերգին, ոստիկանապետը դրան մասնակցելու ցանկություն ունեցող քաղաքացիներին հորդորել է հրապարակ գալ համերգից 2-ից 3 ժամ շուտ, քանի որ անվտանգության նկատառումներով զննումներ են լինելու։